շատ հաճախ նվազեցվում եւ աչքաթող է արվում, հնարավոր է հաճախ միտումնավոր, պետականության իրական բազմաթիվ արտահայտումներ, որոնք գոյություն են ունեցել Կիլիկիայի թագավորության անկումից հետո։ Փորձենք մի պատկերի անդրադառնալ։ Աղթամարում կաթողիկոսը թագադրում է Արծրունի տոհմի ժառանգին Սմբատ Արծրունուն Սեֆեդինյան տոհմից որպես հայոց թագավոր։ Նույնիսկ հայկական պատմագրական շրջանակներում սրան երբեմն մեծ նշանակություն չեն տալիս։ Մենք բազմաթիվ այլ դրվագներ ունենք, երբ Հայաստանի տարածքում մենք գործ ունենք պետականության բազմաթիվ ու բազմամակարդակ այլ արտահայտումների։ Հարավային Հայաստանում շահարմենների պետության տեսքով, Թահարթենի իշխանության տեսքով, Բայազետում, բայց սրանք կարծես թե մեզ պետականության արտահայտում չթվան, ինչը բացարձակ արդարացված չէ։